Սննդամթեր Քովլի բեռնատարների ուղությունը կրկին Լոռու մարզ է։ Մարզկենտրոնում բնակվող այն ընտանիքները, ովքեր մեծացնում ու դաստիարակում են 4 եւ ավելի երեխաներ, ավանդույթի համաձայն այս տարի էլ նախատոնական աջակցություն ստացան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանից։ Մեծ քանակությամբ սննդամթերքը ընտանիքներին հատկացվեց 2 փուլով, նրանք, ովքեր կարող էին անձամբ ստանալ, իրենք եկան անակնկալի ետևից, ովքեր ոչ հյուրերի ընդունեցին, սպասում էին անգամ չեն դիմել աջակցությունը ստանալու համար։ Կարեն Կարապետյանը երբեք ուսախապ չի արել, ասում են։ Մեզ էլ են օգնել Կարեն Կարապետյանը, որպես երյակի մամա, շատ կարևոր էր, որովհետև մենք շատ ենք 5 երեխա, ահադին երեխեք են էլի։ Չենք դիմել, բան չենք արա, առաջ անգամ դիմել են, երկրորդ անգամ շատ լավ էր, որ իրանք առանց մենք մեզ դիմելու իրանք զանգահարեցին էլի, գնացել են։ Շատ արհրաժեշտ է ու ահագին հոգսիս կթեթևացնի։ Վանաձորի բազմազավակ ընտանիքներում մեծանում է ավելի քան 1000 երեխա, համակարգողները ամեն բան արել են, որ բոլոր 200-ից ավելի ընտանիքները օգտվեն ծրագրից։ Այդպես էլ եղավ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այս նախաձեռնությամբ նպատակ ունի տոների նախաշեմին գտնվող ընտանիքների հոգսերը թեթևացնել։ Շահառուները խոստովանում են սննդամթերքի համար նախատեսված գումարները, խնայելով կարողանում են տոների ծախսերը հոգալ։ Մեկի ընտանիքում ապագա զինվորներ են, մեկը սահմանին կանգնած տղա ունի, մյուսը ուսանող ու այսպես շարունակ։ Բոլոր դեպքերում հոգսերը միանման են, ծախսերը շատ, աջակցությունը ավելի քան տեղին։ Վերաբերմունքա, որ չենք ստանում ուրիշ ոչ մի բազմազավակ ընտանիքներով զբաղվող կազմակերպություններից, ասեմ, թե պետությունից ասեմ։ Տեղյակ ենք Կարեն Կարապետյանի օժանդակությունից, օգնությունից, առաջին տարին չի, որ օգտվում ենք, ինքը միշտ մեզ աջակցել է։ Սրա մեջ, օրինակ, ես տեսնում եմ, ոչ թե նա, որ ընտանիքը չի կարողանում ապրել, ինքը օգնում է, այլ ավելի աջակցել, ավելի հոգսը թեթևացնել այս պայմաններում, թե 4 երեխա, 3 զինվոր, 3 զինվոր ունենք ապագա, այսինքն ավելի ինքը բազմազավակ ընտանիքներին խրախուսում է, գովելի է, որ երեխաները ավելի ոնց որ շատ լինեն էլ ընտանիքներում։ Այո, հոգսը շատ է եւ շատ շնորհակալ ենք, ահագին օգտակար բան անում Կարապետյանը, մենք շատ գոհ ենք իրանից, այս առաջի տարին չի ուշադրություն են դարձնում, այդ մենակ Կարեն Կարապետյանը ոչ մեկի կոմից ոչ մի բան չենք ստացել։ Շատ շնորհակալ եմ, ունեմ 4 երեխա, փառք Աստծո, բայց ասեմ, որ այս նոր տարվա շեմին մեզ սա շատ մեծ օգնություն է։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող այս ծրագրի հիմքում նաև բազմազավակության խրախուսումն է։ Ընտանիքներում պետք է իմանան, որ յուրաքանչյուր երեխայի ծնունդ ուրախություն է բոլորի համար։ Շահառուներին անակնկալը փոխանցողները նաև պատգամավորի ամանորյա բարեմաղթանքների մասին էին ասում։ Ամենակարևորը առողջ ու հայրենասեր բալիկներ մեծանան, մշտապես գիտակցելով, որ մենակ չեն իրենց խնդիրների հետ։ Շատ բարենպաստ է նման ծրագրերը, ասենք ես կարող եմ մենակ իմ կողմից ասել, քանի որ ունեմ ուսանող երեխեք եւ մեծ ընտանիք եմ։ Այս ամանորյա շեմին գալիս է վճարներ, այս կողմ են կողմ, ասենք ունեմ հիվանդ ամուսին եւ երեխեք են, ինչքան ուզում ա սուղ պայմաններում ամանորը կազմակերպես, ասում ես երեխես ուրիշի սեղանին լավ բան չտենա, գա տխուր մեր սեղանի շուրջ նստի, էլի աշխատում ես ուժիցդ վերելը լի մի բան իրանց համար անես, ուրախացնես։ Բնականաբար շատ շնորհակալ եմ Կարեն Կարապետյանից իր այս ծրագրից, որ ես էլ որ երրորդ անգամ է մեր ընտանիքը ընդգրկում է։ Ես շատ ուրախ եմ այդ ամեն սնունդը, որ մենք ստանում ենք, դրանց վրա գումար չեմ ծախսիմ, գումարը կծախսեմ ուրիշ բանի համար, որ հենց ամանորին պետք է։ Ես անցած տարի այդ կաֆետով իմ տղի բանակի քեֆն եմ արել, հիմա երեխեք իմացան, որ գալիս եք, շատ ուրախացան, ասում եմ, մամա, էլի այդ կաֆետից պիտի բերեն։ Մենք շատ ուրախ ենք, շատ ապրեք նոր տարվա շեմին, շատ գոհ ենք, շատ մեծ բան է։ Առաջ է հերթին աստորքնությունն էլ այդ Կարեն Կարապետյանի, Աստված միշտ թե խելացի իրան իմաստություն տա։ Շատ շնորհակալ եմ, որ ասե 9 երեխա ունենք, Աստված գիտի ինձ ձևի եմ փառավորվի իմ Աստված։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։